Իմացա, Քրիստինե, նշանվել ես։ Նշանվել է, դաժե ինքը։ Ուզում եմ հասկանամ, սաղ պատմել ես, այտենց քեզ հավատացել է ու սաղ պատմել է, հա, դու տես, եղե գարաժներն է Բանգլադեշի։ Պրոստը զարմանում եմ այդ տղու էշության, հավատարմություն, ու որ քեզ վստահել է այսքան, շատ հալալ է այդ տղուն, անկեղծ։ Որ հիվանդություններ է դու բերել էիր Հայաստան, որներ է, կովիդը չէր, էլ մյուսը, սիֆիլիս, դու չէիր առաջինը բերիր Հայաստան։ Եվ ջան Ամելինա մոտ ընկերուս, էս էլ էնա, որ ասա քաղաքագիտի։ Չնայած դու էլ կարող ես ասել։ Եվ ջան, գիտես իրան ինչ մազ ա պետք, որ ձիգ ու հաստ լինի, ինքը ձիգ ու հաստ չի սիրում, չէ՞, այդպես է, չէ՞ սիրում նախասիրությունը։ Որ սես բռնել լինի, էլ այդպես ունես որակով բաներ, տենում եմ։ Եվ ջան, քո մոտի մազերը բնական մազեր են, չէ՞, իսկական մարդու մազեր են, հա, լավն են։ Լսի, թող գոնե մազերը իսկական, բնական լինի, որ եթե չէ սաղ սես լցրել ես, գոնե մի բանը թող իսկական լինի։ Քրիստ, նայ, եսի ինչքան լավն է։ Քրիստ, իրոք պատմել ես, հա, գարաժները, թե մեջը, վրեն, հա, սաղ պատմել, հա, դու տես, եղե։ Աղջի, որտեղից եք այդպես հարիֆներին գտնում, որ այդ էշերին որտեղից եք գտնում, տեղ ասեք, մենք է գնանք, էլի, մեռավ խեղճը։